Արցախի հիմնահարցը հայաստանյան իշխանությունների համար արդեն լուծված է։ Լրագրողների հետ հանդիպումներում անգամ Արցախ բառն է նրանց ջղաձգում։ Ինչ առնչակում Արցախի հարցը լուծվածը։ Կներեք, ո՞րն է Արցախի հարցը։ Լուծվածը, չլուծվածը։ Կասեք օրինակներ ինձ։ Մի ոպե, ինչի շուրջ, ասեք, ասեք։ Մարդավիճակի։ Հայաստանի Հանրապետությունը նման հարց այսօր չունի։ Հայաստանի Հանրապետությունը լիակատար ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Լեռնային Ղարաբաղը մեջը։ Սա արդեն երևի մի 8 անգամ ասել ենք վերջին մի տարվա ընթացքում կամ 2 տարվա ընթացքում։ Ճիշտ այս կարծիքին են Ադրբեջանի իշխանությունները։ Պահեստազորի գնդապետ Հայկ Նահապետյանն ասում է, այն որ վարչապետ Փաշինյանը 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում ինչ որ թղթի կտոր է ստորագրել, որով Արցախը ճանաչել է Ադրբեջանի մաս, դա վերջին նշանակում, որ հարցը լուծվել է։ Եթե այնուամենայնիվ Հայաստանը պետք է ինչ-որ գործընթացներ, իրավական գործընթացներ սկսի, այդտեղ ազգային ժողով կա, ցանրական դատարան կա, որտեղ ցանրական դատարանը դեռ պետք է դա ճիշտ իր գնահատականը, ինչքանով է ստորագրած կամ ստորագրվելիք այսպես կոչած խաղաղության պայմանագիրը մեր սահմանադրության հետ, որից է խնդիր չունի, հակասություն չկա, իսկ ակնհայտ է, չէ՞, որ կա։ Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղար, պաշտպանության նախկին նախարար Սամվել Բաբայանը Արցախը հանձնելու համար մեղադրում է բոլորին։ Բոլորս մի, այսինքն 20 տարի այդ Արցախը ծեղել եք, չեք թողել որևիցե մի բան անվի եւ այդ իշխանության հետ միաց։ Արցախի, Հայաստանի եւ բոլոր ժողովուրդի հետ միաց։ Նիկոլ Փաշինյանին է եկա։ Այո, բոլորս միաց։ Բաբայանը մեղադրանքը տարածում է վերջին 20 տարվա վրա։ Ամենայն հավանականությամբ ինքը նկատի ունի այն տարիներ, որտեղ ինքը պաշտոն չի զբաղեցրել։ Դե 20 տարին դա չի գալիս։ Այդ տարիներ չեն գալիս, որտեղ Սամվել Բաբայանը պաշտոն չի զբաղեցրել։ Հետաքրքիր է, այդույն գնահատական է, օրինակ, նույն Սամվել Բաբայանը, որ ավել է գնում, պետք է ժողովրդին ոտքի հանել և այլն, այդ տարիներին, օրինակ, հետաքրքիր ինքը գործնականում քայլել այլ է, ընդգրկել է, կազմակերպել է այս ավերը, որպեսզի ըստ իր գնահատականը այդ ավերի դեմ առնելու։ Ռազմական փորձագետը վստահ է, Արցախի հիմնահարցը լուծված չէ, կան գերհզոր ուշահագրգիռ պետություններ, որոնք լուր հետևում են Ադրբեջանի իրականացրած ցեղասպանական գործողություններին, և մի օր մեղավոր այդ պետությունը կստանա իր պատիժը։ Բախտուր գալեն այն նախասկիզ վիճակին, որտեղ իրավունքի խախտումով ստեղծվել են պետություններ, այդում նաև Ադրբեջանը։ Պարզելու է, որ հետո Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի 85% ծավալ հայ բնակչությունը ուներ իրավունքներ, որ իրավունքները խախտել է Ադրբեջանը։ Դա պարզվել է, որ 88-90 թվականին Ադրբեջանի խորհրդային հարաբերությունում ազգությամբ հայեր, բայց Ադրբեջանի քաղաքացիների նկատմամբ իրականացվել է ցեղասպանություն Բաքուում, Սումգայիթում, Կիրովաբադում, Հայաշատային վայրերում։ Այս ամեն ինչը չի կորել, այս ամեն ինչը կա, ուղղակի դեռևս ժամանակը չի, կամ Հայաստանի իշխանությունները կարող էին, նախկին իշխանությունները ևս, գործընթաց սկսել այս շեշտադրումներով։ Այս և այլ հիմնահարցեր փորձագետի համոզմամբ շահագրգիռ պետությունները մի օր կբերեն օրակարգ։ Նարնե Ղուկասյան, Երկիրն Այսօր։